Մահվան ելքով վթար Գյումրիում այսօր օգոստոսի 25-ին ժամը 9:30-ի սահմաններում Մուշտաղամասում BMW Մագնիշի ավտոմեքենայի վթարի ենթարկվել։ Վարորդ 1988 թվականին ծնված Տիգրան Թորոսյանը տեղում մահացել է։ Նրան մեքենայից դուրս են բերել փրկարարները հատուկ տեխնիկայի միջոցով։ Տիգրան Թորոսյանը մարզիկ էր, զբաղվում էր մշամարտով։ Վթարի մանրամասները պարզում են իրավապահները։ Ազանգը փրկարարական մարզային վարչության 911 ազանգման կենտրոն ստացել ենք 9:55 րոպեին շտաբօգնության կենտրոնից, որ Մուշի ճանապարհին կողաշրջված վթարված տրանսպորտային միջոց կա, որտեղ անհրաժեշտ են փրկարարների օգնությունը։ 2 րոպե անց Գյումրուքի 48 6 փրկարարական ջոկատից դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ։ Դեպքի վայր հասնելով տղաները վարձել են, որ տրանսպորտային միջոցի վարորդը տեղում մահացած է և արգելափակված է BMW Մագնիշի ավտոմեքենայում։ Այնուհետև հիդրավլիկ և հատուկ սարքավորումների օգտագործմամբ կիրառմամբ կտրման եղանակով կատարել են համապատասխան աշխատանք և տրանսպորտային միջոցից դուրս են բերել քաղաքացու դին։ Ահա 5։ 10։ 10։